Շարունակվում է կետրոնի առավոտը հեռուստատի տոնը, այստեղ շատ հետաքրքիր դիսկուս է ծավալվել։ Նենց ընտիր հյուրեր ունենք։ Այո, շատ ընտիր հյուրեր ունենք, երկելու ենք, պարելու ենք, մի հրաշալի տրամադրություն է լինելու, հուլիսի 31-ի ժամը 19:00-ին Արնո Բաբաջանյանի անվան համերգասրահում տեղի կունենա Լիլա Վոկալ Քարյակի մենահամերգը, Քարյակի և մենահամերգի մասին կպատմեն մեր հյուրերը, Անուշիկն էլ թող ներկայացնի։ Մեր գեղեցկուհիները տաղավարում են, սիրով ներկայացնեմ նրանց, գեղարվեստական ղեկավար Դիանա Այվազյան, բարի լույս, սոպրանո Մարիամ Հովանիսյան, սոպրանո Մարիաննա Գևորքյան և էլի սոպրանո Աննա Խաչատրյան, ես չգիտեմ ինչ եմ, ես ինձ կասեն, բարի լույս, ես ինչ էի, բաս, ինչ ասացիք ինձ, կոնտրալտո, մեծո սոպրանո, ու էլի երաժիշտ են հյուրերը, որոնք ասում են ինչ ու չեք երգում, իմիջայլոց մեր գեղեցկուհիներից և ոչ մեկ ամուսնացած չէ, այս փաստը արձանագրենք, սա ֆիքսենք, անցնենք առաջ։ Չնայած որ տեսահոլովակնել տեսակ ինչ սիրուն էր, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շատ լավ, շնորհակալ ենք, որ մեզ հրավիրել եք։ Սիրով, մենք ձեզ սիրուն աղջիկների սիրով հրավիրում ենք միշտ։ Եվ ամուսնացնում ենք։ Եվ ամուսնացնում ենք։ Հիմա նրանք, ովքեր ասում են լավ աղջիկներ չկան մեր մոտ, տեսեք, բերել եմ 4 հոգի։ Բայց ուզում հասկանամ, ով ասում մեզ մոտ լավ աղջիկներ չկան։ Տղաները, վատ տղաները։ Երկու հոգու ցույցը։ Դե հիմա այստեղ չեն, ոչ ցույց տան։ Ուղարկես դրանց նկարները։ Այո, դա, տեսակ, այ։ Ոնց թե։ Աղջիկներ։ Լավ աղջիկները մեզ մոտ են։ Հո, չէ։ Դե միայն ստեղ են, դրա համար։ Չէ, ոչ թե ոչ միայն ստեղ, մեզ մոտ են, Հայաստանում են լավ աղջիկները։ Ասում եմ, թեմայից մի քիչ շեղվում ենք, բայց քանի որ այս թեման բացվեց, ասենք, բայց ինչու՞ չեք ամուսնանում։ Լավ տղա չկա։ Դավիթի ականջից հեռու։ Չէ, որովհետև բանը 25-ից հետո այնտեղ ինչ-որ պրոցես։ Այո, այո։ 25-ից հետո են իմաստանում, դրա համար պետք է 25, հա, ես դրա այդ համաձայն եմ։ Իմիջայլոց ասեմ, որ մեր աղջիկներն ես չի, որ մեծ են, ջահել են, ուղղակի մի քիչ իմաստուն են։ Բայց ինչի՞ չեք ամուսնանում։ Ասեք, ասեք, ինչ, սովորում եք, չեք ուզում, լավ տղա չկա։ Չեք ուզում։ Հատենք ավելի շատ ինքնակրթման, կենտրոնացած ենք ավելի շատ զարգացման, զարգացման վրա, այո, հասունացման եւ որ հետո էլ իրաց երեխաներին այդ գիտելիքները փոխել։ Էտ էի ուզում ասել, որ լինեն իմաստուն մամաներ եւ իմաստուն հայ կանայք։ Այո, մենք պետք է հասունանանք, որ կարողանանք ճիշտ հետո սերունդ դաստիարակել։ Ճիշտ եմ ասում։ Աղջիկներ, եկեք, այս աղջիկների երկելու գործիքով այնքան խփեցի, ոսկորներս ցաված, ասում ենք համերգից առաջ կապտած մտնում ենք, իսկապես ցավոտ է, մինչև այդ լյային գազ։ Հեսա կտեսնես, լսիր, ոսկորներս կապտեց։ Կամերտոնը, ոխ, լյանոտա է տալիս, ու երբ որ շատ ես տալիս, տենց հետո ձերդ կապտում։ Շատ լյա ես տալիս, շատ լյա դուր թող փորձի, թող ցավի կապտի, որ իմանան ինչ մասին։ Պետք է հենց ոսկորին խփել։ Պետք է ոսկորին խփես, որ ձայնը գա։ Ցավոտ է, չէ՞։ Ու պատկերացրու, որ անունը պետք է խփես, որ լսի։ Ցավոտ չէ։ Դու արդեն էս էս լյա չէ, էս արդեն ուրիշ բան է։ Աղջիկներ, եկեք մինչև արդ կունենանք լսելու ձեզ ուղիղ եթերում կենթանի կատարմամբ, հա, եկեք խոսենք նախ տեսահոլովակի մասին ու առասարակ ձեր գործունեության մասին։ Շատ լավ, ասեմ, որ տեսա հոլովակը, կոնկրետ է ստեղծագործությունը շարական էր, ներսը շնորալի, հայկական շարական, մենք որտև հիմնականում հոգևոր, հիմնականում չէ, մեր երկացանքում շատ հոգևոր երաժշտություն կա, և այդ մշակում արել է Երվանդ Երկանյանը, շատ-շատ ենք սիրում իրան, որպես կոմպոզիտոր, որպես երաժիշտ, որպես մարդ, և շատ ենք կատարում իր մշակումները։ Տեսա հոլովակը արել է մեր ընկերուին, Նարեն, ուղղակի մի օր տենց տեսանք իր աշխատանքները, ասեցինք ինչու ոչ, անենք մեզ հետաքրքիր տեսահոլովակ և հավատացեք, ձայնագրությունը պրոֆեսիոնալ չի, մենք ուղղակի կոնսերվատորիայում փորձի ժամանակ դասարանում որոշեցինք դիկտաֆոնով այդպես ձայնագրել։ Այո, ու ոչ մեկ չի հավատում, որտեղ նենց ենք, ոնց որ վիդեոյի հետ համադրել, որ ոչ մեկ չի պատկերացնում, որ ուղղակի հեռախոսով ձայնագրած է։ Ուղղակի խաղում էինք դասարանում։ Այո։ Դուք ավարտել եք արդեն կոնսերվատորիան։ Դուք դեռ սովորում եք, ահա։ Ես ավարտել եմ 3 տարի առաջ, որպես մեծ։ Դրա համար խմբի ղեկավարն եք։ Այ, դե ով ո՞նց է ձևավորվել այս խումբը, երեխեք։ Ո՞ւմ միտքն է եղել։
Իմ միտքն է եղել, որտեղ մասնագիտությունով հենց ես խմբավարեմ։ Եվ միշտ երազել եմ, որ իմ խումբ ունենամ, ունեմ նաև մեծ երգչախումբ, բայց միշտ երազանքս եղել է, որ Բուջուրիկ խումբ ունենամ, որպեսզի ես էլ կարողանամ այնտեղ երգել, և դա լինի ինչ-որ տենց փոքր ընտանիք, որտեղ մենք կլինենք ոչ միայն ուղակի երաժիշտներ, որ համերգներ անենք, այլ նաև լինենք լավ ընկերներ, և մեր ոնց որ արժեքները լինեն միայն նման համարվեստի մեջ, համ կյանքի մեջ, և Փառք Աստծո, ես գտել եմ այդպիսի մարդկանց, այո, իրենք կան։ Եվ վերջի վերջում մենք բոլորս ամուսնանանք մի օրում, մի օրում։ Հո, պատկերացնում է։ Բայց ես կհրավիրեք էլի, որ այդպիսի բան լինի։ Ես կվարեմ։ Ես էլ կերկի։ Ամշիկը կերկի, ես կվարեմ։ Սնունդը վայն կպատրաստի, հայկական ավանդական լրիվ, հայկական ավանդական ու շատ հավեղ ու շատ էսթետ մատուցված։ Հրեյսորը կա, արդեն օպերատորները կան կնի կարեն։ Այսիքն մնաս տղերքը, մնաս տղերքը։ Դե, էտ էլ իրա հերտին։ Էտ էլ կջարենք։ Ասմո ամուսնությանս համար ամեն ինչ պատրաստ է, ասմո, բա ինչն է, պակաս ասմո ուզող չունեն, հիմա մերն է։ Այդ էլ կգտնենք, այդ էլ կգտնենք։ Աղջիկներ, դուք խմբով եք չէ երգելու, անհատական չեք երգելու, ոնց հասկացա, քանի ժամանակ ունենք, եկեք մեկը լսենք, թե չէ հետո ձեզ խոսացնելու ենք, մոռանալու ենք, խնդրեմ։ Կնախնդրեք հայկական։ Եկեք հայկական, բայց այն մեկն էլ եմ ուզում եմ, որ արդեն խոստացել եք։ Ուրեմն կկատարենք Կոմիտասի Սարեն Կուգան, հա՞։ Քիչ հետ կնսես, մոտ ստացի չէ։ Հասկանամ, աղջիկներ, ոնց եք կարողանում է տոնը փոխել ու տենց չշփոթել, չընկնել մյուզի տոնի տակ։ Ասում եմ մի քիչ կրթություն են ստացել կոնսերվատորիայում։ Ուս դժվար չի մի տեսակ է պահել։ Իրականում դժվար է տոնայնությունը մաքուր պահել։ Հանկապես ոդուք փոփոխում եք ընթացքում, հերիկչի մյուսն էլ է փոփոխում ու ուզում ես հասկանալ, իրոպե։ Սիրում են ես մարդիկ իրանց գործը սիրում են։ Այո, կարևոր որ սիրով է սանում։ 5 ժամ։ Դե շատ-շատ ենք փորձեր անում։ Համերգներ ունենում եք։ Այո, շատ համերգներ ենք ունենում։ Դե այս երկու տարվա մենք գրեթե, հա, երկու տարուց մի քիչ ավելա ինչ խումբը կա, և այս երկու տարվա ընթացքում շատ-շատ համերգներ ենք արել։ Մեր դիբյուտը եղել է Գյումրիում։ Երկու տարի առաջ տեխնոպարկում շատ-շատ գեղեցիկ համերգ էր, դրանից հետո Տավուշում ենք ունեցել համերգ երեխաների համար, այս վերջերս Քաջարանում էլի երեխաների համար հրավեր ենք ստացել շատ-շատ ջերմ ընդունելությունով, և Երևանում կարամ շեշտեմ շատ-շատ կարևոր համերգը սրա, Նիկոլայ Նիկողոսյանի թանգարանը, մենք հենց այնտեղ ենք փորձեր անում, և շատ ենք այնտեղ համերգներ անում, հենց Նիկոլայ Նիկողոսյանի յուբիլեական ինչ-որ առիթների կամ ուղակի մեր ինչ-որ համերգները, և շուտով ունենալու ենք Բաբերջանյանում ֆիլհարմոնիկում շատ-շատ մեծ սպասված համերգ, երևի դա մեր առաջի հենց մեծ դալիչի համերգն է։ Շուտով երբ։ Ամսի 31-ին, ժամը 7-ին։ Մենք դրամը ենք հավաքում։ Այո, սիրով հրավիրում ենք։ 31-ին, ժամը։ Ժամը 7-ին։ Ժամը 7-ին։ Լարվում եք այդ մեծ համերգից։
հուզվում ենք, ավելի շատ հուզվում ենք, որտեվ ճիշտ ասած այս անգամ պատրաստել ենք նոր ստեղծագործություններ, մենք ունենք երկացանքում հոգևոր երաժշտություն, ունենք ավելի ժամանակակից և այս անգամ պատրաստել ենք նաև ջազային մշակումներ, որ մեզ համար մի փոքր ավելի նորություն է և դենց հարցենք։ Ջազել ես որ կարող ենք լսել։ Հա, ինձ թվում է հա։ Կարող ենք։ Հետաքրքիր կլինի, որտեվ անցումը շատ կտրուկ է, հասկանանք ինչ է լինելու։ Ինի կապտելու եք հիմա, որ երգեք։ Սիրով։ Ինչ անենք։ Դա հաճելի պրոցեսը։ Ուզում եք իմ ձեռքին խփեք։ Ահա, ուրեմն մենք կկատարենք Ջորջ Գերշվինի Summertime ստեղծագործությունը, մեր համերգի անվանումը հենց Խորագիրը, հա, Summertime ենք դրել հենց դրա համար և կսկսենք համերգը այդ ստեղծագործությունով։ Իրականում ես պատկերացնում եմ, որ մենք մի տեղ լինենք, որտեղ որ իդեալական ակուստիկա կա, ինչ կկատարվի, չնայած որ մեր տաղավարում էլ վատ չի, ասեմ։ Շատ լավ ակուստիկա է։ Մեր տաղավարում էլ վատ չի։ Մեսայի վերջո համերգասրահ է եղել ես հատվածը։ Բայց ամեն դեպքում այս պատկերացնում մի քիչ ավելի այդպես լուրջ համերգասրահային այդ վիճակում հրաշալի հնչողություն։ Ժողով վերջնեք դուք։ Բայց ի՞նչ ցնում ենք հասցնենք այն մյուս։ Հիմա ես չեմ ուզում ձեզ ամուսնացնել։ Մարդ ես։ Մարդ ես ամուսնացնել, հա, չթողնի երկի կամ։ Չէ, մենք տենց քեսա չենք ուզում, չենք էլ տա մեր աղջիկներին։ Հա, չէ։ Հա, ո՞նց։ Ես հետաքրքիր աղջիկներ, առհասարակ ձեր հանդիսատեսը ովքեր է։ Մեր ընկերները, իրականում մեր ընկերներն են։ Արվեստագետներ, երաժիշտներ, նկարիչներ։ Ուհ։ Ու մեր հարազատները։ Դե, այդ էլ մտածում էի, որ պիտի լսեմ, որովհետև մի տեսակ երևի լավ տարածում, ճիշտ տարածում չկա, որ երիտասարդները կամ այնտեղ մի քիչ կան անհաջող երգեր լսող մարդիկ։ Այո։ Այդպես կներեք մարդիկ բարի համար։ Բայց իրենց մեզ մոտ այդ հարցը շատ հստակագրված։ Մենք ասում ենք կա մեզ մոտ կա երկու մասի բաժանված հեռուստադիտող, նրանք ովքեր մեզ սիրում են, նրանք ովքեր մեզ ատում են։ Միջինը չունենք մենք, ինձ թվում է։ Բայց այնուամենայնիվ հիմա տեսեք, ասում եք ընկերներ, որոնք էլի երաժիշտներ են ըստ երևույթին լինելու, հարազատներ, ովքեր հասկանում են այս երաժշտությունից, այդ տեսեք այդ չի մեծանում։ Այդ դաշտը ինչ պետք է արվի, որ մեծանա։ Ինչն է մեր խնդիրը, որ մենք ունենք անճաշակ երաժշտական ընկալում։ Ճիշտ ասած, մենք փորձում ենք ամեն ձև տարածենք այն, ինչ որ մենք անում ենք մեր ուժերով, այսինքն մենք չունենք հա ինչ որ մենեջեր, օգնական, մենք ամեն ինչը մենք ենք անում չորսով և մեր համերգներով, սոցկայքերի մեջ լինել ակտիվ, մենք փորձում ենք տարածել և հավատացեք, որ ինչ որ մարդկանց հասնում է այդ, օրինակ մենք ունեցել ենք տենց փորձ, որ բացի համերգասրահից, հա, ինչ որ ավելի հասարակ վայրում երգենք, ինչի համար, որ մարդկանց ցույց տանք, որ դասական երաժշտությունը հասանելի է բոլորին։ Հասանելի է, այսինքն անպայման չի, որ դու գնաս օպերա, որ դա լսես, և մենք փորձում ենք թեկուզ ինչ-որ ֆլեշմոբի տեսքով դա ցույց տանք և հավատացեք կային մարդիկ, որ մեզ եկել են ասել են
Ես կյանքում առաջ անգամ եմ այսպիսի բան լսում, դուք բացեցիք ուղակի իմ աչքերը ու հավատացեք, մենք այդ պահին ամենա աշխարհի ամենաերջանիկն ենք մենք զգում, որտով ինձ թվում մեր արվեստագետների նպատակը հենց այդ է, որ դու ոչ թե միայն երգես քո հա կոլեգաների ընկեր երաժների համար, ովքեր արդեն դրա մեջ են ու այդ գիտակցություն ունեն, այլ ովքեր ունեն այդ հոգևոր սնունդի կարիքը, բայց չգիտեն որտեղից դա ստանան։ Երկու բան եմ ուզում ասել, մեկը հարցի տեսքով, մեկը կոնկրետ ասելու։ Ինձ համար մեծ ողբերգություն է, անունս չեմ ուզում տամ, բայց ինձ համար մեծ ողբերգություն է, որ մեր երաժիշտները փորձում են ավելի խաղաղվելու համար կամ չգիտեմ ավելի հանգստանալու կամ քնելուց իրենք լսում են թուրք-ադրբեջանական երաժշտություն, սա միանշանակ փաստ է, կոնկրետ ես շատ բանավեճեր եմ ունենում։ Խաղաղվելու։ Այո, ես ասեմ, սա պարադոքս է, հա, եւ երբ որ ես հարց եմ տալիս, ասում բա Կոմիտաս չես սիրում, Կոմիտաս, եթե ուզում ես խաղաղվես, դու պետք է մեծ հաշվով Կոմիտաս լսես, ոչ թե չգիտեմ, ադրբեջանական մուղամ հարգելիս կամ նախկին երիտասարդ, ու ես այնպես պատասխաններ եմ լսում անկեղծ ասած, որ հասկանում եմ, որ մենք վատ բան եմ ասում, բայց շատ ենք խառնվում մենք վայրի արջի ցեղերին, շատ խառնածիններ կան, միանշանակ հիմա թող վիրավորվեն բոլորը։ Դուք TikTok հարթակում կաք։ Արդեն կանք։ Արդեն։ Այո։ Դուք եք մեղավոր, որ TikTok հարթակում Հայաստանում ինչ է կատարվում։ Այդ դրա մեղավորը դուք եք, որովհետև արդեն չէ, պետքա վաղուց լինեիք, որ մարդիկ հասկանային, որ սոցիալական հարթակը նաև կարելի է օգտագործել այն նմանատիպ երաժշտության, առհասարակ դաստիարակող երաժշտության կամ հանրոքուտ ինչ-որ բան անելու, որովհետև TikTok հարթակում մարդիկ ուղղակի ներեցի կապիկություն են անում, բայց դուք ձեր երաժշտությունով, օրինակ ես տեսա, որ TikTok հարթակում ձեր երաժշտությունով դուք կարեք բավականին հայտնի լինեք եւ ձեր համերգների եւ լուրջ դահլիճներ լսեք։ Դա հիմա է դա։ Հիմա այդպես է համակարգը աշխատում։ Այսօրվա համակարգը աշխատում է համացանցով եւ կոնկրետ TikTok հարթակով, եթե մարդը լավ պարում է, լավ երգում է կամ լավ նկարում է, իմ կարծիքով այդ հարթակները իրենց իր համար լավագույն հայտնի լինելու կամ չգիտեմ հանրոքուտ գործանելու լավագույն վայրն է։ Դրա համար իմ կարծիքով դուք TikTok հարթակում կարող եք շատ մեծ դիտողականություն ունենալ, շատ ֆոլոուերներ ունենալ, ոնց է երկրպագուներ ունենալ, ովքեր որ նաև կգան ձեր համերգներին։ Խնդրում եմ համացանցում ակտիվ լինեք, որովհետև դուք հրաշալի եք։ Իդեպ ինձ հետաքրքիր էր, դե մենք մի քիչ ոնց որ փոխեցինք երգի ոճի այդ բանը, ընտրությունը նաև։ Մյուսը ինչ երգեր լինելու։ Այսօր։ Ես կուզում։ Այ իհարկե։ Հազիվ գտել եմ ձեզ։ Ասեք, կուզեք մի գեղեցիկ։ Եկեք, եկեք։ Մենք ավելի պայծառ երգեր երգեցինք, այս մի փոքր ավելի տենց լուրջ է, այսինքն իրանք են լուրջ, բայց սա շատ-շատ կարևոր տենց բավանդակություն ունի Կոմիտասի մի գեղեցիկ պարզ գիշեր։ Մենք միջին մեջ ունենք, կամ շատ լավն է, սա արդեն միանշանակ կոնկրետ, արդեն ապրելու ընթացքում դու հասկանում ես, ոչ թե դա արդեն լսել ես, արդեն դու տեսնում ես, կոնկրետ շոշափելի տեսնում ես, որ միջին չկա, կա շատ լավը եւ կա անտանելի վատը։
դուք շատ լավն եք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Աղջիկներ, երկրից դուր շրջագայություններ սպասվում են։ Ուր։ Մոտապագայում սեպտեմբերին պլանավորում ենք Վրաստանում ունենալ մենահամերգ։ Եվ ես էլի ձեր նախաձեռնությունն է, թե հրավեր ունեք։ Մեր նախաձեռնությունը։ Աշնանը ծեցում ենք։ Նաև Աշնանը մեծ հույս ունենք, որ Կիպրոսում կունենանք մենահամերգ։ Ինչու են այդ երկրները ընտրվել։ Ուղղակի հայկական համայնքը համագործակցում է եւ շատ աջակցում է մեզ։ Դրա համար դեռ Հունաստան է։ Նահանգներ։ Գերազանքն ամեր, ձգտում ենք դրան։ Դե մեծ է համայնքը, դրա համար եմ հարցնում։ Ռուսաստան, թե կուզելի համայնքը մեծ է։ Լավ, մենք ուրախ կլինենք ձեզ այս տաղավարում տեսնել, գնալիս արդեն, ասել ձեզ բարի ճանապարհ ու հասկանալ, որ դուք առիթ եք ունենալու երկելու այնտեղի մեր հայության համար, ինչու՞ չէ, մի քիչ էլի հիշեցնելու Հայաստանի շքեղության, կարևորության մասին, փորձելու նրանց վարակել, այլ ավելի շատ սիրել, ասենք չեն սիրում, էլ սիրում են, բայց այլ ավելի շատ սիրել, այլ ավելի հաճախ լինել, ու ինչու՞ չէ, նաև այնպեսի կարոտով վարակել, որ ընդ միշտ վերադառնան, որովհետև երբ գան, չգնան, շատ լինենք, ինձ թվում է շատ հարցեր կկարողանանք լուծել, որովհետև կլինենք միասնական ու շատ։ Հիմա շատ հարցեր չեն կարողանում լուծել, որովհետև համ քիչ ենք, համ կիսատված ենք։ Դե ձեր գործունեությունը իրականում շատ կարևոր է։ Ամեն մեկը, այսպես երբ առիթ ենք ունենում խոսելու, մի կաթիլ այդ ծովում իր անելիքն է անում, որը հաստատ մի օր իր հետևանքները թողնելու են։ Ձեզ հաջողություն ենք մաղթում։ Շնորհակալ ենք շատ հրավիրամար եւ ձեզ մեծ սիրով կսպասենք մեր մենահամերգին։ Շնորհակալ ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում գովազդ են նրանք, ովքեր հասկացան, որ ամուսնացած չեն ուզում ասենց ընտիր աղջիկներ ունենան, զանգեք ինձ։ Հələ որ պետքա մի քիչ սպասեք։ Հա, բայց զանգեք ինձ, ես բոլոր հարցերը կկազմակերպեմ գովազդ մեր եթերում։